տվյալ, որտեղ շոշափում է, որ պաշտոնյական դիրքը չաշայելու հնարավոր դրվագներ կան։ Իրավապահ համակարգում ոստիկանություն ձեր աշխատաստայինի նախորդ իշխանությունների օրոք եղել են դեպքեր, որ ընտրություններում ՀԲ-ի օգտին աշխատելու ցուցումներ ստանան ոստիկանները, և ինչպես կնայեք կոնկրետ այդ իրական գործը նախկին ոստիկանապետի վերաբերյալ։ Նախկին ոստիկանապետի մասով չեմ կարող ասել, որտեղ չեմ տիրապետում այդ լավին, հանգերծ եմ ասում, թե ոստիկանների ցուցումը եղել հանրապետականների օգտին, ես ինքս, որը մեկը չի տվել, ես եղել եմ փոխ ոստիկանապետ եմ եղել, առաջին դեմ չեմ եղել, որ այդ անունը նույնպես տիրապետում։ Պարոն Ստիպյան, Վագն Հարությունյանին հետախուզումը դեռևս շարունակվում է, նրա գտնվելու վայրը հայտի է, բազմից լրատվամիջոցների հարցազրույցներ այս անգամ ուղիղ եթերներով, ի՞նչն է պատճառը, որ ոստիկանությունը չի հայտնաբերում Վագն Հարությունյանին։ Դուք ի՞նչ գիտեք ոստիկանությունը այդ մասին ինչի է անում։ Նույն փոքր առաջ ձեր գործ ընկերոջին ներկայացնում է, որ ամիսներ շարունակ անընդհատ ինստեր չեն վարել Պարոն Օսիպյան, Արեք Սարգսյան ինչի կարող անում, չեք կարող անում, ես ասում եմ մեր օպերատիվ տեսադաշտի մեջ է, մենք մոտավոր գիտենք, հայտնվելն է Ռուսաստանի Դաշնությունը, հա, այսօր համարվում է երկրի մոլորակի ամենամեծ վարչական տարած ունեցողը, պատկերացնում է, ամենամեծն է համարվում աշխարհում։ Մեկ պետություն է, որ այդպիսի մեծ տարածք ունի և քաղաքներ ունի և այլ և այլը։ Գիտեք ինչ, յուրաքանչյուր հետախուզվողի կամ յուրաքանչյուր դեպքի մասին ուղղակի ժամանակի անվերջ հավատացնում ձեզ, ուղղակի ինչպես նաև Արեք Սարգսյանին։